Արդեն 1700 տարուց ավելի է, ինչ քրիստոնեությունը հայերի պետական և ազգային կրոնն է։ Բայց ինչ է քրիստոնեությունը։ Ինչու է այն այդքան կարևոր մեզ համար։ Խորը անցյալից սկսած հայի կյանքի չգրված օրենքներն են եղել արդար աշխատանքով ապրելը և հարգանքը մերձավորի նկատմամբ։ Սակայն ոչ բոլորն էին մտածում մեզպես։ Ուրիշի հաշվին ապրելու և հարստանալու ցանկությունն արդարացնելու համար բազմաթիվ տիրակալներ և տիրություններ հայտարարում էին իրենց բոլորից վեր, ընտրյալ։ Նրանց համար ընդունելի էր ամեն բան՝ խաբեություն, պատերազմ, ցեղասպանություն։ Հայերը դարեր շարունակ ապրել են այդպիսի պետությունների հարևանությամբ, բայց միշտ ըմբոստացել են բռնության ու անմարդկայնության դեմ։ Ազատատենչ Հայաստանը ամեն գնով փորձում էին թուլացնել, տարածելով հայերի մեջ խորթ վարքեր ու կասկածելի գաղափարներ, օտարածին պաշտամունքներ։ Երրորդ դարի դրությամբ այդ ամենը բերեց բարոյական, մշակութային և քաղաքական ճգնաժամին։ Այդպիսի պայմաններում իսկական թարմ շունչ էր Քրիստոսի ուսմունքը, որի պատվիրանները համահունչ էին հայկական ավանդական արժեքներին։ Հայոց արքա Տրդատը սկզբից խիստ բացասաբար էր վերաբերվում նոր հավատամքին։ Իր զորակից Գրիգոր Պարթևին նա նույնիսկ տանջեց ու բանտարկեց խորվիրապում քրիստոնյա լինելու համար։ Իսկ տարիներ անց Տրդատը դաժանաբար վարվեց քրիստոնյա կույսեր Հռիփսիմեի, Գայանեի և նրանց ընկերուհիների հետ, որոնք Հայաստան էին փախել Հռոմի կայսր Դիոկլետիանոսի հետապնդումներից։ Սակայն գործած մեղքերը տանջում էին Տրդատին, և նա ծանր հիվանդացավ։ Նրա քրոջ Խոսրովի Տուղտի միջնորդությամբ Գրիգորը ազատվեց 13 տարվա բանտարկությունից հետո և օգնեց Տրդատին ապաքինվել։ 66 օր նա քարոզեց հեթանոսներին, հորդորելով հրաժարվել կռապաշտությունից և ընդունել Քրիստոսի ուսմունքը։ Տրդատը, որը փնտրում էր երկրի ու ժողովրդի համախմբման ուղին, հասկացավ, որ Քրիստոսի խոսքը իրականում վերադարձ էր ակունքներին, արմատներին, և որ հենց նա է դառնալու հայոց աշխարհի ուղեցույց աստղը։ 301 թվականին Տրդատը արքունիքի և ժողովրդի հետ մկրտվեց Արածանի գետում ու հռչակեց քրիստոնեությունը Հայաստանի միակ և ճշմարիտ կրոնը, առաջինը աշխարհում։ Գրիգորը կոչվեց լուսավորիչ և դարձավ Հայաստանի առաջին կաթողիկոսը։ Կույսերի մահվան վայրերում նա հրամայեց կառուցել եկեղեցիներ։ Վաղարշապատում հիմնադրվեց Մայր տաճարը, Էջմիածինը, որի սյուների հիմնաքարերը Տրդատը ինքը բերեց Արարատի լանջերից։ Այդ օրվանից Քրիստոսի ուսմունքը հայերի ազգային կրոնը դարձավ։ Դարեր շարունակ այն ոգևորել է հայ ճարտարապետների, նկարիչների, փիլիսոփաների, միավորել և առաջնորդել է հայությանը։ Ճիշտ է, հայերից հետո քրիստոնեությունն ընդունեցին նաև այլ երկրներ ու ժողովուրդներ, բայց շատերը այն սկսեցին շահագործել սեփական ընչաքաղցությունն ու մարդկության դեմ գործած հանցագործություններն արդարացնելու համար։ Իսկ հայ ժողովուրդը, չնայած իր բարդ ճակատագրին, վայրագություններ չգործեց այլոց նկատմամբ, չդարձավ ստրկատեր, չչարացավ և սերնդեսերունդ պահպանեց Քրիստոսի գլխավոր պատվիրանները՝ սերը մերձավորի նկատմամբ, ազնվությունն ու արդար աշխատանքի կարևորությունը, այն ամենը, ինչ հայ ժողովրդին ժառանգել էր դեռևս Հայկ Նահապետը։